Հարի երեկո ձեզ, հայրենակիցներ, ընկերներ, բարեկամներ և ինչպես կուզեք, ինչպես ասել եմ, մենք ուրեմն հերթական և գրաֆիկով մեր հաղորդումը նորից շարունակում ենք, հիշեցնեմ, որ տվյալ պարագայում մենք գտնվում ենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կենտրոնական գրասենյակում, Եվ ձեզ հետ հաղորդակցում ենք այս ձևով։ Ինչքան հիշում եմ, այս հաղորդաշարը շուրջ մեկ տարի է, որ մենք տալիս ենք և մեր ժողովրդի որոշակի հատվածի մեջ ուրեմն լայն ընդունելություն կա, համենայն դեպս համագրանքով ընդունելություն կա։ Հիշեցնեմ մի բան, որովհետև ժամանակները շատ դառել են ուրեմն տուրբուլենտ, ուրեմն իրադարձությունները տեղի են ունենում շատ արագ, և այդ պայմաններում բնականաբար ես ձեզ պետք է հիշեցնեմ, որ մեր հաղորդաշարը կոչվում է Հայացք Երևանից, ինչու եմ ասում, որտեղ պարզվում է, որ մեր հասարակության և մեր ժողովրդի մեջ դեռևս կան մարդիկ, որոնք Երևանի տեղը շփոթում են առաջինը Մոսկվայի հետ, և երկրորդը չգիտեմ ինչի հետ, ուրեմն մեր հաղորդաշարը բացառապես նվիրված է ուրեմն Հայաստանի Հանրապետության ներքին և արտաքին խնդիրներին, ինչպես նաև համաշխարհային քաղաքականության տարբեր հարցերի, և ուրեմն մեր ելակետը ինչպես ամեն մի նորմալ հայի, հայ կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, կարևոր չի հայ, որտեղ մեր մտածողությունը կարող է ուղղորդվել բացառապես Երևանից, Եվ ես իմաստով իրար օտար է առաջինը Մոսկվան, ինչպես որ դուք տեսնում եք իր քաղաքականությամբ, օտար է, չգիտեմ, Սիդնեյը, ինչպես որ երբեմն ասում եմ, Տալլին և այլն և այլն, մեր հաղորդաշարը կոչում է Հայացք Երևանից, դա նշանակում է, կրկնեմ, որ մենք մեր ազգային պետական շահերը մեկնաբանում ենք Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից, և նորմալ ցանկացած ժողովուրդ իր ազգային շահերը մեկնաբանում է իր մայրաքաղաքին գալումով, ուրիշ ոչ մի կերպ, բայց քանի որ մեզ մոտ ազգային ինքնագիտակցության շեղումներ են եղել, եղել են բաներ, որոնք ուրեմն մեզ հարի չէ, որ եղած լինեին, բայց այդպես եղել է, դրա համար ստիված ես ուշադրություն եմ հրավիրում հենց այդ հարցի մասին, հիմա ավելի կոնկրետանանք, ուրեմն Հայացք Երևանի տեսանկյունից ես ունեմ որոշակի ուրեմն նկատառումներ, որ ուզում եմ անպայման ձեզ փոխանցեմ, դուք տեսնում եք, որ խաղաղության պայմանագիր, ինչպես որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են ցանկանում, ինչի ուղղությամբ ինտենսիվ և շատ հետևողական պայքար են տանում, առանձնապես կարծես թե չի ստացվում, չի ստացվում, որովհետև խաղաղության պայմանագրով շահագրգիռ չէ առաջին հերթին Մոսկվան, տարօրինակ չթված ես, ինչու եմ ասում առաջինը, որովհետև ինքը այդուհանդերձ Ադրբեջանի ուրեմն Ալիևյան կլանի հանդեպ պահում է իր վերահսկողությունը և օգտագործում է նրան մղելով Հայաստանի տեն կռվի կառավարել իրադրությունը գոնե որ արևելյան Անդրկովկասում կամ այսօր Կովկասում, ուրեմն ակնհայտ է նաև, որ խաղաղության պայմանագրով շահագրգիռ չէ նաև ուրեմն Ալիևի կլանը, որը ինձ թվում է, որ ամբողջովին չէ, որ բխում է Ադրբեջանի ժողովրդի շահերից, բայց կլանը շահագրգիռ չի, և ես իմաստով մենք ունենք մեր դեմ երկու ուրեմն ավտոկրատ, իշխանություն չփոխող ուրեմն հեղինակության իշխանություններ, դա ուրեմն Պուտին, Ալիև, տանդեմն է, որոնք յուրաքանչյուրը ինչ նպատակներով խոչընդոտում են խաղաղության պայմանագրի տնկմանը, եթե դա հնարավոր է մեր օրերում, իսկ եթե չէ, որոշակի կոնսենսուսի
դեմ են գործում, Մոսկվան 100%-ը գործում, իր նկատառումով տարածաշրջանում կառավարելիությունը եւ հայ ժողովրդի նկատմամբ իր վերահսկելի ճշմարտ վիճակը պահելու համար եւ իսկ Ադրբեջանը պարզ է որ Ալիևի կլանը փորձում է պատերազմից ստանալ այն արդյունքը որպես ինչի ուրեմն հնարավորությունները այլ պարագաներում չի ունենա երկրորդ մասով որ ասեն ուրեմն ինչն է խնդիրը մի զարմացեք ի տարբերություն Ղարաբաղյան կլանի որը 94 թվականին հայկական հայոց ախտանակը վերածեց ջախջախման եւ ուրեմն այդ վայրկը տալով հայ ժողովրդի բազմաչարչար պատմության մեջ մեր սերունդներին ուրեմն սա ուզում է պոկել ամեն ինչ ես հատուկ ընդգծում եմ ի տարբերություն Հայաստանի Ղարաբաղյան կլանի որը 94 թվականի զինադատարը վերջին հաստով հաջողությամբ կարողացավ վերածել մեր պարտության եւ ջախջախման Ալիևը փորձում է ստանալ այն ինչը պատերազմի արդյունքով չի ստացել եւ շարունակում է փոգել ուրեմն սա ստրատեգիա է եւ դա արդյունք է նկատի ունեցեք արդյունք է պատերազմը հաղթանակի իմաստով արդյունք է Պարտությունը պատերազմի իմաստով արդյունք է։ Եվ այստեղ ես ձեզ շատ եմ հիշեցրել, նորից չեմ զլանա հիշեցնեմ Խնկո Ապոր հայտնի ուրեմն առակը, ճվորի եւ մրջունի մասին։ Ուրեմն չաշխատեցիր ամառը, այսպես սովից կսատկես ձմռանը։ Սա այդ առակի բովանդակությունն է։ 30 տարի կողոպտեցիք երկիրը, չստեղծեցիք բանակ, ձեր ստամոքսի համար Հայաստանն ու հաջորդին վերածեցիք մի ողբերգական իրականության, պարզ անձնական շահի տեսակետից եւ երկրորդ Մոսկվայի տերերի ուրեմն ստամոքսը լցնելու շահերը սպասարկելու համար։ Եվ հիմա ունենք այն, ինչ ունենք, բայց դա չի նշանակում, որ պետք է շարունակենք։ Դուք տեսնում եք, որ Ալիևի վարչակարգը Սերժիվ Ռոբերտի ճանապարհով չի գնում, հակառակը Լևոն Տեր-Պետրոսյանի բնավորությունը չունի, որ տասնամյակներով նախապատրաստի սեփական ժողովրդի պարտությունը, ընկճվածությունը եւ նսեմանալը թշնամու հանդեպ։ Սա բոլորովին այն մշակույթ է, բոլորովին այն քաղաքականությունը, որը իրականացվում է ադրբեջանցիների կողմից։ Հիմա այսպես ուրեմն, ես ինչի եմ սա ասում, որովհետև հիմա էլ դիմադրական ինչ-որ շարժում է Հայաստանում ձևավորվում խայտառակություն եւ որոնք փոխանակ դիմադրեն Պուտինյան քաղաքականությանը փոխանակ մարդիկ դիմադրեն Ադրբեջանի հարցական գործողություններին դիմադրում են եւ թույլատրում սեփական իշխանության եւ պետության դիրքերը բայց ինչի համար որպեսի Պուտինյան կամ Լավրովյան ծրագիրն իրականանա, ոչ մի պատրանք չունենակ։ Այդ դիմադրական շարժումը կազմակերպվում է Հայաստանում, եթե հաջողություն ունենա, իսկ ես գիտեմ, որ չի ունենալու, բայց այդուհանդերձ խաթարում է երկրի ներքին կյանքը, տնտեսական, սոցիալական, մանավանդ հոգեբանական կյանքը, ի հոգուտ դիմադրական շարժում, հոգուտ Պուտինի ցանկության, Լավրովի պլանը նկատի ունեմ, Եվ հոգուտ ի նպաստ Ադրբեջանի թուրքական իշխանությունների, ուրեմն ուրիշ բան չի կարող լինել, որովհետև նայեցեք ինչ կա։ Բանական մարդիկ եք եւ պիտի հասկանաք, որ այսօրերին մեզ պետք է կայունություն։ Կայունություն երկրի ներսում, որովհետեւ ակտիվորեն կարողանանք դիմակայել թշնամու հարցակումներին։ Իսկ եթե դուք նկատել եք, որ Մոսկվայից շնչար երբ հենց փռշտում են Հայաստանում խամաճիկներն սկսում են երկրի ներքին կյանքի ապակայունացումը եւ անհետեւությունները։ Սա ռևանշիզմն է։ Սա 5-րդ չարասյունն է, որը հաջողություն չի ունեցել ու չի ունենալու, ինչու։ Որտեղ կա մի գլխավոր հարց, պետք է որպես արդյունք իմանանք։ Տեսնում եք, որ Ռուսաստանը ռազմիդաշտում ջախջախվելով, պարտություն գրելով անցել է քաղաքականության, ռազմական քաղաքականության վայրակ ձևերի։ Այնպես ինչպես 1945 թվականին
Hitlerul a hramaiun paitetsnel Berlini shurj yegats jrayin bolor patneshnere Spregete ureman bats thogel ureman jaghegheri mech vogogel arevelyan Germanian nuynen tesnumek vor ureman Putinian Rusastana nuyn technotsin khagakakanutyun e varum ureman ukrainatsi zhogorti dem baykarum yev anen bats da չի կարող փրկել բանակի պարտությունը, դա բացառված է։ Ուրեմն այստեղ ինչ եմ ուզում ասել, գոնե ուրեմն այս հայաստանյան ռուսական 5-րդ շարասյուն այնքան ուղեղ ունենալ, որ տեսնել, որ այդ երկիրը պատմական փակուղում է եւ դադարել սրա շահերը սպասարկելուց։ Բայց դուք տեսնում եք, որ հավատարիմ ուրեմն իր պատմական կոչման, ինչպես հայ բոլշևիկները Լենինի ժամանակ ծառայում են Հայաստանի դեմ հոգուտ Ռուսաստանի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանության։ Հիմա այս վիճակի մեջ նկատի ունեցեք, որպես մենք պետություն, որպես ժողովուրդ, որպես քաղաքագրություն, մշակույթ պարտավոր ենք որոշակի ճշգրտումներ անել մեր քաղաքականության մեջ։ Ուրեմն հետեւյալն ասեմ ձեզ, բարեկամներ, ինձ ճշգրտման մասին է եմ ուզում ասել, դուք եթե նկատել եք այդուհանդերձ Հայաստանում ուրեմն ներքաղաքական, ներտնտեսական, ներմշակութային եւ այլ կյանքը բավականին կայուն վիճակի է ձեր հասել, ինչը ուրեմն մռմուռ է ուրեմն երկու ոխերի բարեկամին եւ ոխերին թշնամու համար, բայց վարձվում է ավելի շատ անհանգստացնում է հայաստանյան ռևանշիզմին։ Ուրեմն, բայց այդ կայունությունը մեր ժողովրդի նվաճումն է, մեր պետությունը այդ նվաճումը ունի որպես արդյունք։ Հիմա շարունակենք։ Ուրեմն, մենք արձանագրենք, որ եւ ես սա նաեւ իշխանության ուշադրությանն եմ հասնում այս ելույթով, առիթ կննիկ ասել նաեւ, որ բանակցային գործընթացը կարող է ամիսներ տևել։ Խաղաղության որոնման այդ գործընթացը, որին ձեռնամուխ է եղել Հայաստանի իշխանությունը պարտությունից հետո եւ փորձում է փրկել այն, ինչ որ փրկվելու է եւ հաստատ կփրկի, ուրեմն արմուտքի հետ դաշնակցած ամեն ջարդ գործ է դնում, որ այդ գործընթացը արագանա, բայց իմ գնահատականներով անցյալի ուրեմն պարտությունից հետո եղած ժամանական հատվածի գնահատականով ես կարծում եմ, որ խաղաղության բանացությունները տևական են լինելու։ Ուրեմն, քանի որ դա այդպես է, եւ շատ բաներով կախված է նաեւ Ռուսաստանի անդման եւ ռազմիտաշտում պարտություն գրելու եւ դիմադրելու կարողության հետ, նաեւ նրա հավատարին շուն, ուրեմն Ալիևի ռեժիմի հայ ժողովրդին վեր առավելակույն Հայաստանի վնաս հասցնելու տեսակետի, ուրեմն բանակցությունները տևական են լինելու։ Սա նշանակում է, որ Հայաստանի իշխանությունները պարտավոր են այս վերլուծության եւ նոր վերլուծությունների հիմքի վրա ուրեմն վերակողմնորոշվեն, բանակցությունները շարունակեն այնքանով ինչքանով, բայց ուրեմն կառավարության եւ ինտելեկտուալ մասի աշխատանքը հայ ժողովրդի ուրեմն ուղղորդեն առաջին ներքին երկրի ներքին կյանքի կազմակերպմանը, արդյունաբերության, ագրոսեկտորի, մշակութային կյանքի վերականգնմանը։ Ես առաջարկում եմ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն առաջարկում է զարգացման ակցենտները տեղափոխել այլ հարթություն, իմանալով, որ այն ուրեմն արդյունքը, որ բանակցությունների մեջ մենք որոնում ենք, շատ երկար կարող է տևել, ուրեմն որոշակի իմաստով ռեսուրսների որոշակի վերաբաշխում անել եւ կենտրոնանալ երկրի ներքին կյանքի, ասեցի, զարգացման վրա։ Սա շատ կարեւոր է։ Մի կողմից շարունակում ենք բանակցությունները, բայց շատ ավելի շատ որպես ազգ, հայրենիք եւ պետություն ես դա ասել եմ, կրկնում եմ, որպես ամբողջականություն, որպես ցանցային պետություն կենտրոնանում ենք երկրի արդիականացման խնդիրների լուծման վրա։ Ասեմ բանացելը, եթե աներկբա է, որը մենք ուրիշ կերպ չի կարող ասել, այնքանով, որքանով երկրի ներքին տնտեսական
քաղաքական սոցիալական կյանքը առաջընթաց կունենա, այսինքն ռազմված ուժերը զարգացում կունենան, այնքանով որքանով երկրի ազգային անվտանգության ծառայությունը եւ համապատասխան զուգահեռ ծառայությունները շատ ավելի շփյոններ կբացահայտեն, շատ ավելի կոռուպցիոներ կգտնեն, այնքանով մեր դիմադրողականությունը կբաշխանա, որը բավականին 2-3 տարվա ընթացքում հաջողություններ ունի։ Հիմա այս պայմաններում ուրեմն կարծում եմ ակցենտները պետք է շեշտադրումները շատ ավելի տեղափոխել դեպի արդյունաբերության ոլորտ։ Ժամանակն է, որ կառավարությունը, կարծում եմ, եթե քննարկի, ես դա առաջարկում եմ հուսալցան համնից, ամբողջ համալիրը արդյունաբերություն, գիտություն, գյուղատնտեսություն, մշակույթ, այս ամբողջը արդիականացման ռեսուրսերի վրա տեղափոխվի։ Եվ շատ գնել է։ Ձեր աչքի առաջ իհարկե այդպիսի բաներ կատարվում են։ Տեսեք, մենք միշտ չպետք է ուրեմն որոնենք բացասականը, հոգեկան հիվանդություն մռմռ առաջացնող հարցերի ավելի շատ կննարկմանը եւ փակուղային դիտակցությամբ շարժվենք առաջ, որը ավելի չի, քան հետ վերադարձ։ Ինչի եմ ասում, դա ձեր աչքի առաջ, դուք գիտեք, որ ես դա տեղափոխանցում եմ ձեզ ի գիտություն, ովքեր որ չգիտեմ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը հավատարիմ իր տակտիկական նկատառումներին, նաև երկրում կայունությունը պահելու իր մտահոգությանը, նաև ժողովրդի մեջ լինելով, ժողովրդի հետ լինելով, հասկանալու ծավալվող պրոցեսների կամ գործընթացների խորքերը, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, գիտեք, որ շաբաթ կիրակի գրեթե անտրտունջ քանի տարի արդեն շրջաններում է, ժողովրդի մեջ է, տարբեր ռեգիոններում, որտեղ վտանգները ավելին են, որտեղ խնդիրներ կան եւ ժողովրդին եւ իշխանության ներկայացնելու հարց կա։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, ասելիքս այն է, որ այս օրերին հաճելի նորություններ ունենք, եթե պարզ է, որ մենք շարժվում ենք անընդհատ Հայաստանի Հանրապետության տարածքով, ճանապարհներին, կարող եմ ձեզ ասել, եթե տեղյակ չեք, որ Հայաստանում ըստ երության հեղափոխությունից հետո չի մնացել պետական նշանակության ճանապարհային մի հատված, որտեղ բարվոք վիճակ չլինի։ Նաև եթե Սյունիք եք գնում, դուք տեսնում եք Վայքի Եղեգնաձորի տարածքում այն հատվածները ճանապարհաշինության, որոնք մնացել էին կամ վատթար վիճակում էին, նրանք շատ արագ վերանորոգվում են, ընդ որում կարող ենք հարցանագրել, որ սա Սերժի ժամանակների եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակների ասֆալտագողության գործընթացը չէ։ Ուրեմն ճանապարհները կառուցվում են բավականին լավ, բավականին որակով եւ այլն։ Չնայած դա, եթե մենք համապատենք համաշխարհային ստանդարտների հետ, այդուհանդերձ այդ որակը չունի, բայց կարող եմ ասել հետեւյալ, որ ընդհանուր գնահատական իմաստով Հայաստանի Հանրապետությունը չունի ճանապարհների խնդիր, որտեղ որ պետք է պիտի վերանորոգեն, բայց ճանապարհների խնդիրը կարծես թե լուծված է, իսկ տնտեսակետները հիմա ինձ կհաստատեն, եթե դա միանշանակ է, որ այն պետությունները, որտեղ ճանապարհաշինության մեր ուրեմն բուրըն զարգացում կա, ուրեմն այնտեղ կա նաև տնտեսական աճ, տնտեսական զարգացում եւ այլ։ Մեզ իմաստով կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունը ուրեմն որոշակի հաջողություններ ունի, նաեւ ստեղծված երկրի շուրջ սահմանային իրադրության հետ պետք է նկատի ունենանք, որ կառուցվում են նաեւ ավելի ապահով, ավելի անվտանգ ճանապարհներ, ինչը պետք է արված լիներ վաղուց, նույնիսկ սովետական իշխանության տարիներին, ինչը չի արվել, բայց եթե չի արվել, չի նշանակում այսօր չպետք է արվի։ Մի խոսքով, ես էջը փակենք, այստեղ մենք որպես պետություն ունենք որոշակի հաջողություններ, եթե դա կարևոր է, բայց ասեմ հետևյալը, որ կառուցված ճանապարհները պիտի պահպանվեն, նաև այդ կառուցված ճանապարհների ենթակառույցները պիտի զարգանան, ինչի առումով արդեն հաջողություն չենք կարող ասել, ուրեմն որ գրանցվում է փնտիությունը, ուրեմն դիսակ պրակ աշխատելու հայկական ոճը, որ հանրապետության ներսում
ինչպես արկա էր, հիմա էլ տակա։ Կարծում եմ, որ ուրեմն այս ոլորտում ևս պետք է կարգ ու կանոն հաստատվի և շարունակվի այն, ինչը որ մեզ զարգացում կտանի։ Հիմա սա ճանապարհների առումով։ Ես ասացի հետևյալ, այո, այն ժողովուրդներն ու պետությունները, ովքեր ճանապարհաշինության մեջ հաջողություններ ունեն, նրանք կարող են արագ զարգացման ուղի անցնել։ Հիմա դրա կողքին կա մի շատ հաճելի նյութ։ Ես ձեզ հիշեցնեմ, որ դեռևս 2014-16 թվականներից և դրանից առաջ ասել եմ, պնդում եմ, կրկնում եմ, և դա հետո մտել է քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախընտրական ծրագրի մեջ, որ մենք ուրեմն պարտավոր ենք ունենալու գիտարդյունաբերական համալիրով ուրեմն տնտեսություն, որտեղ մեքենաշինություն, էլեկտրոնիկա եւ այլն իրենց տեղը պետք է ունենան։ Իհարկե հասկանալի է նորագույն տեխնոլոգիաների IT ոլորտի հետ եւ այլն։ Բայց մենք պատրանքների մեջ չենք, ժողովուրդ ջան։ Մենք տասնյակ տարիներով լինելու ենք շրջափակված կամ կիսաշրջափակված, դա մեր ճակատագիրն է, եւ այստեղ վախենալու ոչինչ չկա։ Հետևաբար, երկրի ներքին տնտեսական կյանքը, սոցիալական, քաղաքական համակարգը պետք է հարմարեցվի եղած վիճակին։ Կրկնեմ, ամեն պետություն, ամեն ժողովուրդ ստեղծում է այնպիսի պետականություն, ինչպիսին իրեն անհրաժեշտ է։ Զինված ուժերը ստեղծում են ցանկացած երկրում այնպիսի կառուցվածքով, այնպիսի ուրեմն զորատեսակային զենքի եւ այլնի պարագաներով և տեսակներով, ինչպիսին պահանջում է տրվել երկրի անվտանգության, պաշտպանության և այլ հարցերը։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ ուրեմն երասխում կառուցվում է մեր չափերով անշուշտ ահռելի գիգանտ, մեր չափերով Հայաստանի Հանրապետության չափերը նկատի ունեմ, դա նկատի ունեմ մետալուրգիական կամ մետաղագործական այն գործարանը, որը ուրեմն կառուցվում է, ինչքան ես գիտեմ, ամերիկյան կապիտալով, բայց աշխատող հնդկացիներն են։ Ինչու հնդկաստանցիները, հնդիկները, ես ձեզ հիշեցնեմ, կարծեմ, այստեղ կառուցողները նկատի են ունեցել, որ Հնդկաստանի արդյունաբերության զարգացած ճյուղերից մեկը ուրեմն մետաղագործությունն է։ Եվ ահա Բհիլայ մետալուրգիական կոմբինատը, դա ահռելի գիգանտ է, հավանաբար ուրեմն սա փորձը, այս փորձը նկատի ունենալով կառուցվում է հսկայական մի գործարան, նորից ասեմ, դա հայաստանյան ֆիզիկական չափերի հետ համատած եւ այլն եւ այլն։ Իսկ դուք հասկանալի է, որ պիտի իմանաք, որ որտեղ մետալուրգիա, այնտեղ մեքենաշինություն, բնական է, այնտեղ էլեկտրոնիկա, այնտեղ մետաղաձուլություն, հանքարդյունաբերություն եւ այլն եւ այլն։ Ես կարող եմ ասել, որ իհարկե ինձնից անկախ այն խնդիրը, որ ես դնում էի մեր պետության առջև մեր ժողովրդի, որ Հայաստանը պարտավոր է անպայման ունենալ արդյունաբերություն, վերադառնել այդ արդյունաբերությունը, ուրեմն նրա առաջնեկը, խոշոր ինդուստրիայի առաջնեկը ծնվում է, եւ դա երասխում կառուցվող ուրեմն գործարանն է։ Հիմա ես հասկանում ենք ոչ միայն մենք, պարզվում է, սա հասկանում է առաջին հերթին բնականաբար ուրեմն նաև թուրքը, այդպես ասենք, հա, Ադրբեջան, Ալիևի կլանը։ Ես վստահ եմ, որ այն, որ հաղկը նորից պապանձվել է, Ռուսաստանը նորից չգոյություն իր ապացուցում է, վստահաբար այս գործարանի կառուցումը ուրեմն չի դիտվում Ռուսաստանի և Ադրբեջանի կողմից Հայաստանի համար դրական քայլ, այսինքն սրանք պետք է խոչընդոտեն։ Իսկ ես ձեզ մի բան ասեմ, որ Ռուսաստանը Հայաստանի և հաջորդի դեմ ավանդականորեն, հիշեցնեմ, Բեռլինի կոնգրեսից սկսած, դեռևս դրանից առաջ գործում է թուրքերին հրահրելու հայկական խնդիրները փակելու համար։ Կարող եք ջարդերի պատմությունը նայեք, կարող եք հետ սովետական շրջանի տնտեսական զարգացում եւ այլն եւ այլն, կարող եք տեսնել նաեւ այդ ուրեմն ես մի խոսքով, այստեղ որևէ նորություն ես չեմ ասում, նաեւ երկրորդ ինքնուրույն մասը, դուք գիտեք, որ չէ,
Անհասկանալի պատճառով, թե դրանց մենք ինչ պատկենք, դարավոր մեր ոխերին բարեկամին, դարավոր հարազատին, որ ուրեմն գույքը պարտքի դիմաց ստանալուց հետո, ուրեմն այդ ձեռնարկությունները, ինչ կան ես գիտեմ, բոլորը պարաբուրտի են մատնվել, իհարկե, եթե դրանց նորագույն տեխնոլոգիական մասերը Ռուսաստան վաղուց չեն տարել կամ չեն խրախուսել դրանց կողոպուտն ու թալանը. Ուրեմն սա ինչի համար եմ ասում, ասում եմ նաև նրա համար, որ պիտի նաև տեսնել և հարցը լուծել հետևյալ տեսքով, Ռուսաստանը մեր զենքի մատակարարումները չի անում, հիմա հույս ունենալ, որ այն վիճակում, երբ ինքը մուրացկանի նման աշխարհում հետ չիպեր և այն է հավաքագրում որպես զենք արտադրի, կարծում եմ խելամիտ չի սպասել, որ ռուսական զենքը, որ մեր զենքն է, մեր գնացզենքը մենք կունենանք. Ուստի խնդիրն ինչպիսին է, քանի որ ուրեմն մետալուրգիական գործարանը ահռելի գիտահետազոտական, կազմակերպական, արդյունագիտական և այլ հիմնարների կարիք ունի, կառավարությունը կարող է բանացել ռուսների հետ և մեր զենքի գնի փոխարեն մեզ վերադարձել մեզնից կողոպտածը, որ կատարվել է ուրեմն Քոչարյան Ռոբերտի թեթև ձեռքով որպես Ռուսաստանի հարազատ շահերի հարազատ պաշտպանի։ Ուրեմն սա առաջարկ է, կարծում իհարկե իշխանության մեջ շատ լավ են հասկանում, այս պրոցեսը պիտի արագացներ, ուրեմն մեզ վերադարձներ այն, ինչը մերն է, դրա դիմաց դուրս գալով զենքի այն ուրեմն գումարներից, որ Ռուսաստանում սառել է ու չի գալիս, այնպես որ այս հարցը կարելի է կարգավորել այդ ճանապարհով, որովհետև կանայի հարցը երկաթուղին պետք է վերականգնվի, որովհետև կոմբինատը միշտ էլ կարիք ունի երկաթուղու, նման բաներ, հիմա մասնագետները ինձ շատ լավ գիտեն և կարծում եմ կանեն։ Երկրորդ, դրա հետ միասին մի բան եմ ուզում ասեմ, ուրեմն սա պիտի արդեն պլանավորված արվի, մենք ունենք նաև քարի ասել եմ, վաղուց եմ ասել, ոչ մետաղական հանքերի ահռելի պաշարներ, օրինակ բազատի և այլնի չափերով մենք աշխարհում ամենը հարուստ պետություններից մեկ ենք և Հայաստանեն դեր ամենևին էլ աղքատ չի, պետք է մտածել այդ կոմբինատի կողքին նաև մեծ չափերով վերագործարկել կամ վերակազմակերպել բազալտի և այլնի արտադրությունը, որից ահռելի օգուտներ կլինեն և այլն։ Հիմա ես չշարունակեմ, եղածը օրինակները հիմա կարելի է բերել, ես գիտեմ, որ փոքր արտադրություններ կան, բայց այդ փոքր արտադրությունները մեզ բավարար չեն, մենք առաջինը պետք է ունենանք սեփական պահանջներ բավարարող արդյունաբերություն և պիտի լինենք ագրեսիվ բոլոր իմաստներով արտահանելու, նոր շուկաներ մտնելու և նաև ագրեսիվ այն մտանության, որ մեր հայրենիքը բռնատատված է, ես ոխերին բարեկամի և ոխերին թշնամու ուրեման գործողությունների արդյունքով ստրատեգիական կամ ռազմավարական մեր վիճակը աննպաստ է, օգնդվելով մեր բարեկամների և արդեն հայտնված բաշնագիսների օժանդակությունից, Հայաստանի դիրքերը պետք է վերականգնեն կամ պայմանորեն։ Դա նշանակում է, որ հիմա բացահայտ թե գաղտնի, պարզ է, որ ոչ բացահայտ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը պիտի պլանավորի մեր ուրեմն գործրած դիրքերը հետ վերելուն։ Այլ իմաստով դուք նկատի ունեցեք, որ Ադրբեջանի գործողությունները ցույց են տալիս, որ պատերազմի թողուբոհի արդյունքով Հայաստանը, ինչպես ասում եք, ինքնիշխան տարածքից բռնագրաված, զավթած, օկուպացրած տարածքների սառեցման գործընթաց է գնում, այստեղ սա նման է իսրայել-արաբական կոնֆլիկտին, ինչ կան մոռացվի, այնքան լավ, դա սխալ է, ուրեմն մեր զինված ուժերը պիտի պատրաստենեն մի օր հետ վերադարձնելու այն, ինչը որ ուրեմն մերն է վտանգավոր և այն։ Պարզ է, որ առաջին հերթին մենք նկատի ունենք ես Ջերմուկի հատված և այլն։ Եվ այդ սպառնալիքներ պիտի չեզոքանան։ Նկատի ունեցեք, որ Բորենիների միջավայրում, Բորենի հարևանի բարեկամնի առկայության պայմաններում
դուք չեք կարող աղավնու ուրեմն կերպարով խաղաղության աղավնի որպես ուրեմն թևածեք եւ ապրեք, դա բացառված է, հետեւապես պիտի նայեն եւ բոլորների հետ հարցերը լուծեն համաստան ձևով, դրա համար կա եւ ներքին ռեսուրս, երկիրը շատ արագ վերականգնել, վերակառուցել եւ նման բաներ, եւ պետության միջամտությունը տնտեսության կազմակերպման հարցում շատ ավելի չափերով պետք է մեծանա անպայմանորեն, եւ ուրեմն ակտիվ աշխատանք պիտի կատարվի մեր դաշնակիցների հետ, անվանենք դաշնակից, առաջինը Հնդկաստանն է, երևի մի քանի տարի առաջ չէիք էլ մտածել, որ հնդիկները կարող են մետալուրգական գործարան կառուցել Հայաստանում, դա առաջինը Հնդկաստանն է, Իրանն է, որի քաղաքականությունը կարծես թե հավասարակշռում է Հայաստանի հարցով, բնականաբար այստեղ առաջին պլան են մղվում Ֆրանսիան, եւ առաջին պլան են մղվում ուրեմն Միացյալ Նահանգները, ասել եմ, կրկնեմ, հատկապես Ամերիկա հայության հետ ոչ թե օգնության կարգով, այլ համագործակցաբար Կալիֆոռնիայի հայությունը կարող ունենա բացառիկ դեր Հայաստանի վերակառուցման ճանապարհին։ Նաև դուք տեսնում եք, որ ռուսական ոսկը չի դատարում Հայաստան, տեխնոլոգիա ռուսների, ես էթնիկական իմաստը նկատի ունեմ եւ այլն, բայց կառավարությունը պետք է որոշակի ակցիաներով խրախուսի հայ մասնագետների վերադարձին Հայաստան։ Պարզե, որ մեռնող Ռուսաստանի, մեռնող արդյունաբերություն ու տնտեսությունը շատ-շատ առաջատար ուրեմն հայ մասնագետների համար դառնում է անօգտակար մի վիճակի երկիր, հետևապես պիտի կոչ անեն, դիմեն եւ անեն, որ վերադառնան Հայաստանի հանրապետություն, արդյունաբերություն, գիտություն ստեղծեն եւ վերջը վերադառնան իրենց հայրենիք։ Բայց հիմա օրինակ հետեւյալն ասեմ, որ ինչ որ անհետ ամեն անգամ ոխերին բարեկամը հաջորդի դիտակցության վրա ազդեցությունը ի վնաս հայ ժողովրդի չկորցնելու համար անընդհատ մեջտեղ է բերում ինչ-որ ռուսական դպրոցների ուրեմն հարց, կարծում եմ, որ Հայաստանում ռուսական դպրոցների հարց գոյություն չունի, վերադարձողները դամ քաղաքացիություն ընդունող ովքեր գալիս են Հայաստան եւ ուզում են Հայաստանում ապրել, պարզ է, որ Հայաստանը կարող է միայն դա ողջունել, բայց ուրեմն նրանց երեխաները պետք է սովորեն հայկական դպրոցներում հայ երեխաների հետ, հայ միջավայրում, իրենք Հայաստանի Հանրապետության պետական լեզվին պետք է տիրապետեն այնպես, ինչպես Իսրայել վերադարձող հրեաները տիրապետում են եբրայերենին, հատուկ դասընթացներ, հատուկ ծրագրեր եւ այլն եւ այլն, եւ անթույլատրելի է մեռնող պետության ուրեմն դիշատիչ այն լեզուն, որով դարերով ստրկացրել են մեր, մենք այդ արդյունքները տեսնում ենք, նրան արտոնյան վիճակ վերապահելը։ Ուրեմն այս հարցը փակում ենք, Հայաստանը ոչ կարիք ունի ռուսական դպրոցներ բացելուն, ոչ էլ կարիք ունի ուրեմն պետական լեզվի կողքին երկրորդ պրոբլեմ ստեղծելու, գալիս են բարոկան, բայց նրանք պիտի կան այնպես սովորեն ռուսը հայոց լեզուն, այնպես ինչպես հայերը գնում են ամուրում սովորում ռուսերեն լեզուն։ Այս հարցը պիտի ոչ միայն մշակութային հարց է, սա գաղութային քաղաքականության հարց է, որ իրենք կրտնած մեծ պարտության են մատնում Ադրբեջանի եւ ճակատամարտում, բայց անպայման խցկում են ռուսերեն լեզուն, ովիչ օգրաներ պիտի չկանան մեր միջավայրում, բայց կրտության որակը բազում է հայկական շատ պիտի բարձրացվի եւ ընդդեր բարձրացվի, որի ռեսուրսներ ունենք, պատմություններ ունենք եւ այն մշակույթ հազարամյա ուրեմն պատմություն ունի, որը հումանիստական է, որը համաշխարային է եւ այլն եւ այլն, այստեղ մենք խնդիր չունենք։ Ուրեմն դրա համար կառավարությունը կարող օրինակ վերցնել ուրեմն Իսրայելից, ոչ մի խնդիր չկա, եթե ասենք դժվարություն կա ծրագրեր մշակելու։ Իսրայելում գործում է հատուկ տերմինով կոչվող ուրեմն գործընթաց, գյուր է կոչում, գյուր, երբ որ ծագումով հրեաները, որոնք իրենց պատմությանը, մշակույթին, լեզվին չեն տիրապետում, գալիս է վերադառնում են Իսրայել եւ անցնում են այդ ուրեմն գործընթացը, գյուրի գործընթաց, պատկերավոր ասել, մեկ հայտապղետ ինչ-որ զանգված գալիս է ինչ-որ տեղից, մտնում է որոշակի
խողովակով եւ որպես կատարյալ հրեա դուրս է գալիս խողովակից։ Այս գործընթացը պիտի լինի եւ Հայաստանում չի կարող, չպիտի լինի հատկապես ռուսաց լեզուների, ուրեմն մենք այսօր դա տեսնում ենք, այն աղետը, որ մեր գլխին գալիս է ռուսական կողմնորոշումից եւ այլն, գոնե օգուտ ունենայի, օգուտ, որ տեսնում եք, թե այդ ձեր դաշնակիցը ինչպես է կատարում պարտականությունները ձեր հանդեպ։ Ուրեմն, Եվանն, հիմա ասեմ հետևյալը, իհարկե այստեղ լեզուների խնդիր ունենք, նաև ռուսերեն լեզվի, հայոց, ուրեմն, հայկական դպրոցներում, ուրեմն, հնարավոր է բոլոր լեզուներ սովորել, նույնիսկ Զանզիբարի լեզուն, եթե ձեզ պետք է սովորեք, բայց Հայաստանի համար պարտադիր է, նայեցեք, անգլերեն լեզվի իմացությունը, օրինակ Հնդկաստան ունի երկու պետական լեզու, կարծեմ ուրեմն հինդուն է եւ անգլերենը լայնորեն գիրառություն ունի։ Ինչ եմ ուզում ասել, ուրեմն անգլերեն լեզվի իմացությունը պարտադիր է առաջին զարգացման համար, աշխարհի հետ հարաբերվելու համար եւ այլն եւ այլն, էլի, եւ երկրորդը Միացյալ Նահանգների հետ գամուրջ գցելու եւ Միացյալ Նահանգների հետ ուրեմն հարաբերություններ մերձեցման համար եւ նաեւ Ամերիկա հարուստան հետ լայնորեն շփվելու համար։ Դուք գիտեք, որ գաղտնիքի գիտությունն Ամերիկայում է, փողն Ամերիկայում է, գրթությունն Ամերիկայում է, զարգացում է եւ մեր համար ապահովությունը այդուհանդերձ քիչ շատ Ամերիկայում է, պատական է քաշում, որ ուրեմն Պուտինի ծառա Ալիևը չի ուզում գնալ Վաշինգտոն։ Ինչու չի ուզում? Որովհետեւ Վաշինգտոնում արդարության եւ այնի որոշակի սկզբունքներ կան, որոնք շատ նպաստավոր են Հայաստանի համար։ Եվ ահա ես չեկիստի տղան չի ուզում գնան եւ խառնակություններ է սարքում։ Ինչ եմ ուզում ասել, ուրեմն անգլերեն հարցը փակում ենք, անգլերեն լեզուն պետք է դառնա երկրորդ մեր խոսակցական լեզուն, անպայմանորեն հայոց լեզվի կողքին, իսկ հայոց լեզվի կրթական որակը անչափ պիտի բարձրանա։ Դուք ես ձեզ հիշեցնեմ Վիկտոր Համբարձումյանի մի նամակի մասին, որ եթե դուք գնաք Բյուրականի աստղադի տարան, այդ նամակը դրված է այնտեղ, երբ նա ասում է, որ իր Վիկտոր Համբարձումյանի բարձրագույն նվաճումը եւ սերը հայոց լեզուն է, ոչ թե աստղագիտությունը եւ այլն նման բաներ։ Հիմա այս հայոց լեզվի զարգացում ընդ որում պաշտոնյաներին պիտի առաջարկեն, խոսեք հայոց լեզու եւ այդ ամպեր ամ շպրտեք կողքի, հայոց լեզուն չունի այով ուրեմն այդ վերջացող բարեր, հիմա այն բարերին կպցնում եք ան ու գնում առաջ, ասում ա չէ, չի ասում ա, ասում է եւ այն նշանակում է էություն, հասկանում եք ոնց է, մի այլ անդակեք, մի աղավաղեք մեր լեզուն, բոլորս ենք պարտավոր տապահելու։ Հիմա երկրորդ մասը, մեզ խիստ անհրաժեշտ է համագարճային տեխնիկայի կատարյալ իմացություն, այսա պետք է, առաջին լեզուն անգլերենն է, երկրորդ լեզուն համագարճայինն է, եթե մենք այս հարցերը կլուծենք, մնացածը խնդիր չի եւ երկիրը կզարգանա եւ առաջ կմեղվի, գումարած դրան, դուք պետք է, եթե ուզում եք համաշխարհային քաղաքագրության եւ մշակույթի հետ հարաբերվել, ֆրանսերենն անպայման պետք է, հասկանում եք ոնց է, ֆրանսերեն է պետք սովորել, ֆրանսերեն, ինչքան ես գիտեմ, մեծ ընդունելություն չկա, եւ չեմ ասում գերմաներենի մասին, եթե մտածում եք, որ առանց փիլիսոփայության, իմացության, որի մեջ գերմանացիները կատարյալ են, առանց համակարգային կամ սիստեմային մտածողության կարող եք հաջողություն ունել, չի, եթե դա արհամարելու եք, նորից մնալու եք որպես Ղարաբաղյան կլան, ուրեմն բուտկի մարդ, փոսի մարդ եւ ոչ լայն աշխարհայացքով, ես չեմ ասում գերմանական տեխնոլոգիաների, Բավարիայի մեքենաշինության, գերմանական տեղագործության եւ այլնի մասին, իհարկե պետք է նաեւ Չինաստան եւ այլն, այս կարգի նաեւ ռուսերը նողուզումը թող սովորի, ոչ մի խնդիր չկա, բայց դրանք հատուկ դպրոցներ չեն ենթադրում, ուրեմն այսպես շարժվում ենք առաջ, ուրեմն ես կան նաև այլ լեզուներ, ով ինչ կան ուզում է, իտալերեն եք ուզում, իսպաներեն սովորեք, դա ձեր գործն է, եւ չկա աշխարհում որևէ երկիր, որ դեմ անի իր լեզուն,
Demanite dăbroți pe dibațe și mamal. Cenc pațelu. Hai asta nu ce pe tine. Nici pe snaiul avenaste. Hosacțiuneta și unicum rusacan, hipatosaran, unenaru masi. Ce pe tine toge. Dar nu mă secur. Tatiana Bari, Velasco, Vucean, Hamare, Harnacciun, Lătestian, Vorc, Salkelu, Hamare, Yemel, Andahuciun, Samana Pagelu, Hamare, Velasco, Hamare, Ain Chanabar, Vormek, Anvanume, Karaf Yusis, Vorehantastan, Iran, Obetkeka, Mer Agarag, Merlio, Sunico, Capano, Vashana, Debi Europa, Debi Asha, Debi Nai, Rusastan, Yete Tapeke, Chilnelu, Andreze, Chatorek, Vocmi, Yupato Saram, Desvanatun unen, idens spioner unen, hingior charasun unen, sunicumin, rusatan, iubatosani, masine cospe, uremanin, ce muzum asen, seran, pitimanan vor, mer, ieglin, nishanu ciamet, gor, ciunen, iete mer, nishanu ciunet, pentunen, pentunen, anartaru ciunet, vor, catarbebe, rusastani, cohmitsu, șarnagume, catarbebe, hajor, idem, așharomet, ուրեմն խնդիր չկա, բայց դրա համար հյուպատոսարանի կարիք չկա առասարակ, եւ դա չպիտի թողեն, իշխանությունից էլ պիտի պահանջեն, որ մերժեք եւ վիժեցրեք նման ծրագրերը, իրենք խրվել են Ուկրաինայում, չգիտեն ինչպես ճգնաժամից դուրս կան, էլի փոքր կպած են Հայաստանը, չեն ուզում փոխվեն Հայաստանից, եթե դաշնակցային հարաբերություն են, ուրեմն դաշնակցայինը պետք է լինի հավասար սեփական շահեր սպասարկելով եւ այլն, իսկ Հայաստանում ռուսականության չափի մեծացում կարիք չկա, հակառակը ռուսական ներկայության չափը պետք է կրճատվի Հայաստանում, լեզվի մեջ, հեռուստաեթերում, ռադիոներ եւ այլն եւ այլն, եթե չեմ ասում հանքարդյունաբերություն, ինչ որ չենք էլ իմանում տնտեսության որոշակի ճյուղեր եւ այլն, ուրեմն սա չդիտեք որ մենք ինչ-որ երկրի տեմենք կամ ինչ-որ բանի, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը պաշտպանում է Հայաստանի Հանրապետության պետական շահերը, ուրիշ ոչ մի բան, եւ այստեղ այդ ենթատեքստում բնական է նաեւ այն ստահոտ լուրերը, որ ուզում են միջանց տրամադրել, եւ այն այդ միջանցքը ինչպես հասկացվում է հոգեկան հիվանդ Ալիևի կողմից եւ նրա շեֆ Պուտինի կողմից չլինելու բացառված է, ես հիշեցնեմ նաև, որ կարծեմ մի անգամ նախագահ Բայդենն ասեց, որ Մեղրու միջանցք չի լինելու, ուրեմն իմացեք, ամերիկացիները ձեզ հետ են, մեզ հետ են, որը միջանցք չի լինելու, ուրիշ ինչ է լինելու, բնականաբար, եթե հաղորդակցության ճանապարհների բացման հասկա ոչ մեկը դրան դեմ չի, բայց այն մոդելով ինչպիսին կա Թուրքիայից Վրաստան, Վրաստանից Միջինասիա եւ այլն, դուք լսել եք վրացական միջանցքի մասին մի խոսակցություն, ի՞նչ միջանցք, ինչի մասին է, հիմա թվում է թե Ադրբեջանի դիրքերը շատ են ուժեղ եւ Նախիջևանը Ադրբեջանի պրոտեկտորն է, Նախիջևանը Ադրբեջանի մասը չի, հայկական կողմը պարտավոր է միջազգային դատարան քաշտալու, ես ասա եւս ինչ Նախիջևանի մասին է խոսքը, Նախիջևանը Մոսկվայի դաշնագրի ուրեմն 5-րդ կետով, 10-ի դաշնագրի 5-րդ կետով ընդամենը խնամակալությունը, ուրիշ ոչինչ, դա Ադրբեջանի մասը չէ, հասկանում եք ոնց է, այնպես ինչպես ժամանակին ուրեմն կարծեմ Մորավիաներ Հիտլերյան Գերմանիայի մասը չէր եւ վերջ, ուրեմն այս բոլորը շարժեք եւ հարցերը կգնան, միջանցք լինել չի կարող, իսկ եթե Թուրքիան ուզում է հաղորդակցություն, իհարկե դա որևէ խնդիր չի տարած, որևէ այդ հաղորդակցության, մենք Կարս Ալեքս Էվանը Գյումրի ուրեմն Վանաձոր եւ այլն ճանապարհը, բայց Հայաստանի Հանրապետության պարագայում պետք է միջազգային այնպիսի ռեժիմ լինի, ինչպիսին ցանկացած երկիր ունի նման ռեժիմ, հիմա առաջարկ եմ անում, եթե թուրքերը համառելու են եւ նրանք փորձելու են շանտաժով, խապելով, կաշառելով, 5-րդ շարասյուն օգտագործելով, որտեղ տակը Ռուսաստանն է, եթե այդ խնդիրը կա միջանցքի, Հայաստանը պետք է պահանջի միջանցք ուրեմն դեպի ուրեմն բանով Ստեփանակերտով, Եվլախ
Baku, Dagestan, Rusastani, masine khoske. Hayastan, Rusastani, ebni 1000 mi kape, e vaha, petke ashkhatesnen, zuka herapar, naev, ureman Goris, kerkenem, Stepanakert, Yevlakh, Baku, Astrakhan, Gitze. Zucar am parma, pahanchek, cezare asem mi pahanchek, inchek pabanzvel. Evet, Michansk e chi, nashanagum meghlu Michansk. Ta nashanagum e entanabes Michansk. Ta nashanagum e nae Bakvi Michansk. Evet, hai velutsapan kochov vochnchutyunnerin, voronk batsarapes spasargum en otar petutyan shaher, piti arachark'en herik'e, bavakan e. Spasarget zer yerki shahere. Ev sarsapu voght mi taratsek anntat hanun Rusastani. Mekin խոսում ես, ասում ես, թե խեղճ Իրանն ինչ անի, չի կարող։ Այն մեկին ասում ես, թե խեղճ Ռուսաստանն ինչ է, չի կարող։ Այն խեղճ Ամերիկան ինչ է, բազմեց հարուստը մենք ենք, խեղճեն իրենք են, հա։ Ուրեմն, եթե հայ է, ծննդով, եթե նա, ուրեմն, քաղաքացի է Հայաստանի, բացառապես պարտավոր է սպասարկելու Հայաստանի Հանրապետության պետական շահերը, իսկ իշխանության պիտի առաջարկվի երկրում հաստատել ի վերջո իրավունքից բխող, հա, օրենքի դիկտատուրա։ Եվ ես է ցույցերը սկսելու են, դեղը պիտի առանձնացներ Սովետ Աշեն, չգիտեմ Զանզիբար եւ այլն, ով որտեղ ուզի, եւ այսօրի բանից պիտի հայտարարվի Հայաստանի ճանապարհները մայրաքաղաքում, մայրաքաղաքից դուրս անխափան պիտի աշխատեն, ոստիկանություն պիտի խափանի ցանկացած փորձ, որ այսօր մեր տնտեսական աշխուժացող կյանքը կփորձեն, ուրեմն, խեղաթյուրել եւ այլն։ Ինչ եմ ուզում ասել, բարեկամներ, պաշտպանեք ձեր շահերը եւ մարդիկ ձեզ կհա, ուրեմն, հարգեն հաստատ։ Եվ մի հարցի մասին էլ, որ հատկապես ես ուզում եմ ասել, մեր արցախյան հատվածի քաղաքական ղեկավարության համար, որը ինքը իրեն քաղաքական ղեկավարություն է աշխում։ Եթե քաղաքական ղեկավարություն եք, մի հրահերեք անընդհատ Հայաստանի դեմ բաներ, բանակցեք թուրքերի հետ հավասար-հավասար, ի՞նչ է պատահել, ի՞նչից եք վախենում, ուրեմն բանակցեք Բաքվի հետ, առաջարկում եմ, եթե Բաքուն շատ է ուզում, որ Արցախը լինի իր կազմի մեջ, ինչպես որ պնդում է, ես առաջարկում եմ հայ տնտեսագետներին և ոչ միայն հայ, ուրեմն Բաքվի նավթի հսկայական պաշարի, այսպես մասնաբաժին ենթադրենք, Արցախը Ադրբեջանի մաս է, քանի տոկոս է հասնում հետ սովետական շրջանում Բաքվի նավթի վաճառքից, դա ձերն է, չէ, եթե այդպես է, իրենք ասում են 20% Հայաստան, ուրեմն Արցախը հանրապետությունը օկուպացրել են հայեր եւ այլն, 20%-ի հաշիվ ներկայացրեք Բաքվի նավթի եկամուտների, վախենում եք անել, անընդհատ մտածեք, նոր բաներ առաջարկեք, չեք, ու չեք, ի՞նչ, որ չեք, ի՞նչ, հասկանում եք ո՞նց է, տեսնում եք, դա չի աշխատում, զուգահեռ առաջարկներ արեք, մտածեք, ես դա եմ ասում, հազար բաներ կան, եւ միջանց պահանջեք Ստեփանակերտով դեպի Բաքու, Գորիսով, եւ ուրեմն միջազգային կառույցների հետ աշխատեք, այո, դուք միջանց պահանջեք, Գորիսով դեպի Ստեփանակերտ, Ստեփանակերտով դեպի Եվրախ Բաքու, պահանջեք Փայաբաժին Բաքվի նավթի, մանավանդ այդ Բաքվի նավթարդյունաբերությունը հայ, ուրեմն, գործարարներ են ստեղծել, հայ աշխատողներ են ու պապանձվել եք, անընդհատ երկիրը չծնցեք, բոլորին առաջարկում է, երկիրը չծնցեք, Հայաստանը տնտեսական աշխություն է ապրում, դա նշանակում է, որ բանակը վերակազմվում է, վերակառուցվում է, իհարկե դրանք հավանաբար մեզ չեն բավարարում, մեր բոլոր հարցերը պիտի փակել, շարժվել առաջ, ու վերջինը, բարեկամներ, ցանկացածից վերաբերում է, ես ասեցի, որ ես շատ եմ ման գալիս Հայաստանով մեկ, խայտառակություն է մեր հուշարձանների վիճակը, հուշարձանների կողքը աղբ է, ամեն տեղ չեք համաչում, չեք կարող մաքրել սիգարետներից, գերու խումի շշերից, ինչ է վանքերն ու ամրոցներն աղտոտում այդպես, եւ անմտատ մուննատ գալիս սրա նրա վրա, ամեն մեկը չեք կարող դա անել, հա, գնալ հասնել, ուրեմն Կապան, ուզենար Դավիթ բեգի ամրոց կամ Հալիձոր գնար եւ կազաններով տեղ չգտներ, որտեղ ցուցանակ չկա, որտեղ
ca amrăță ca veren, vorbe bața de luciun, ci ca ove, nince, nince, amare, ceana bane, ce caroc, tava pe te nu este să se. Et vorbi mazbet de cahcat, vorbi haman capet de cahcat, e ca de net pe tuciun ce are. Ce caroc mi-e cu copecov, ca mi-e cu manovet boror ca achibere. Es boror pe tucean naiețe, papu gujne, nera hamakne. Եվ ցանկացած պետություն մտնում եք, արդեն պատկերացնում եք ինչ վիճակ է։ Նաև Վրաստան չեք գնում, հա, չեք տեսնում, թե ինչ խնդա, ինչպես են խնդարվում իրենց մշակույթը, իրենց ճանապարհները, իրենց տարերը, չեք բան չկա, դուք վրացերենից բացի տարեր եք տեսնում, այստեղ քայլում ես, երկրում եք հին ժանգոտած ռուսերենով ինչ-որ ցուցանակներ. Ամբողջ աշխարհը անգլերենով աշխարհը ներկայանում, այստեղ դրիվ է գնում Ռուսաստանի հետնախորշը մնալու համար։ Ինչի մասին է խոսքը, ուրեմն ինչ եմ ուզում ասել, այս բոլորը ինչ որ եղել է, այո, պատերազմ պարտվել են, բայց կյանքը ցույց է տալիս, որ պատերազմում պարտված ցանկացած երկիր խելքի է գալիս և կարողանում է շատ արագ զարգանալ, շատ, և դառնալ աշխարհի առաջավոր առաջադեմ պետություններից մեկը։ Վերցրեք Գերմանիան, Հիտլերյան, այսօրվա Գերմանիայի համատեք։ Վերցրեք Ճապոնիան, որը միջուկային ռմբակոծության է ենթարկվում։ Տեսեք, և այսպես, ուրեմն ավելին ասեմ, տեսեք Լեհաստանը, և մնացած երկրները տեսեք։ Եվ այսպես, ուրեմն բաց այդ ցնցումներ, գիշերցերեք, բամբասանք, իշխանություն և այլն, հերիք է քննադատեք, հերիք է, հոգեկան հիվանդություն է, ով որ կոնստրուկտիվ առաջարկ չունի, մինուսն ասելուց հետո պլյուս չունի, նա ոչ մի խոսելու իրավունք չունի, բայց այդ խոսացյունը կարող է հիմա աշխարհում եք բոլորիդ եմ դիմում ծավալվել բացառապես Հայաստանի Հանրապետության անկախ ազատ պետականության մասին, ուրիշ ոչ մի բան, որը պետք է հեռանա Ռուսաստանից, մերձենա մշակութային քաղաքագրթական իրեն մեծ պետությունների հետ, և սա վերադարձ է, վերադարձ է նոր որակի վրա հին մեր փառավոր անցյալին, այսպես, և շարժվում ենք առաջ, մնացած է ուրեմն հակառակը, ովքեր չեն անում, պիտի դիտեր սրանց, կոռուպցիոներներ, ուրիշի շպիոններ, քայքայիչ աշխատանք, սաբոտաժնիկներ, հասկանում եք ոնց է, սաբոտաժ են անում, հայ մարդիկ, գետինը պետք է մտնել, ինչ եք ուզում, մտ ով ուզում է Ռուսաստան գնալ, կամ ուզում է Զանզիբար գնալ, գլուխը կարը, թողերնի գնալ, Հայաստանը ոչ մի տեղ չի գնալու, Հայաստանը վերադառնում է իր պետական ազատությունն ու անկախությունը, և դա անշրջելի է, անշրջելի է, հասկանում եք ոնց է, մեր ձենան եք ուզում, երկիր չեք ճարել, թե վախենում եք, ամաչում եք, Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորեն, եթե ձեզ կարգին պահեք, և այդ բաները հերիք չի, ուրեմն հարաբերությունները, մենք քաղաքականության մեջ ես ասում եմ, վերջացնում եմ, նայեցեք, կողմնորոշումային տան օրենտացիոն քաղաքականությունը բերում է աղետին, աղետը դուք տեսնում եք, Սումգայիթից սկսած խրախուսով Ռուսաստանի կողմից ջարդերն են մինչև Լաչինի միջանցք այսօր, այդ Լաչինի միջանցքի ես եմ անձնել, հա, այդ անցակետը ես եմ դրել բանում ռուսական 5 կիլոմետրանոց զոնայի մեջ, չեք հասկանում ինչ է կատարում, բնոկատանին է անողը, թույլ է տվել Երևանը, հիմա ուրեմն այս հարցը փակվում է, փակվում է մեկ ընդմիշտ, Հայաստանը պետք է դառնա ազատ, անկախ և ինքնիշխան պետություն, այնպիսին ինչպիսին հատուկ է մեր ժողովրդին, նրա պատմությանը և այլն, ով չի ուզում իր խնդիրն, առաջարկը, ես կարծում եմ, որ այդ ազգային միասնության տխմար լոզունքը, որ կա դարերով մեզ շատ է խանգարել, իհարկե միասնություն գտնելնի, բայց գողի, ավազակի, մաֆիայի ինչ ամսի, ինչի մասն է խոսում, մի հատված, որ այդ ուզում է ձեր երկիրը պահել ռուսական խուտորում, ինչ միասնության մասին է խոսքը, այստեղ միասնություն կարող է լինել, եթե խուտորի նվիրյալը Հայաստանի ինքնիշխանության բարձրացման գործին լծվի, դրա համար աշխարհում է հայությունը կարող ունենալ մի կարգախոս, որն է կա, ազատ, անկախ և ժամանակը կգա և Միացյալ Հայաստան, որը թքած ունի կողմնորոշումների վրա, կողմնորոշումները
բերում են ուղեղի ամլացման, պետության քայքայման եւ սպանդի, այս պարագայով դուք տեսնում եք։ Պատկերացնում եք Սումգայիթից սկսած ռուսական հովանավորությամբ ինչքան կորուստ են ունեցել։ Հույսները դա ռուսը կփրկի, փրկեց, հապարը կկողքի ծակը չկներ այդ բարի համար, չենք կարողանում շնչել։ Ինքն է արել այդ բոլորը, իր գիտությամբ, դա Լավրովի բլան է։ Ուրեմն Կորչի Լավրովի բլան իրենց հետ միասին։ Այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը կդառնա դեմոկրատական պետություն, այն ժամանակ կմտածեք, բայց որը չի ունենա հավանություններ հաջորդի կյանքը կարգավորելու եւ նրա պապան լինելու։ Հաջորդի պապան ինքն է։ Մեր պապան կարող է լինել միայն մեր պատմությունը։ Եվ այս ճանապարհով վստահ եղեք, մենք կնենք եւ Խաչմերուկում մեր, դա մեր պատմական առաքելությունն է, ունենանք մեր բարձր մշակույթը եւ խոսեն մաքուր հայերենով, մեր շուրջը նաեւ մաքուր կպահեն ֆիզիկապես, սիգարետներից, չգիտեմ, աղտից եւ այլն եւ այլն։ Ուրեմն Հայաստանը վերականգնելու կարիք ունի, վերականգնվելու, եւ աշխարհում մենք ունենք բոլոր ռեսուրսները, ներքին, արտաքին, եւ այլն եւ այլն, այդ բոլորը համախմբված Հայաստանի շուրջ կարող է ժամանել իշխանապողության մասին։ Եթե իշխանությունը պետք է փոխվի, որովհետեւ եթե իշխանություն չփոխվի, լճացում կլինի, բայց դա պիտի լինի բացառապես ժամկետի մեջ եւ դեմոկրատական հավասար ընտրություններով, ուրիշ բան չի լինելու։ Ամեն մի հոգեկանի բան չէ, մի բառաչի իշխանապողություն։ Սա սաբոտաժ է, սա հրահրվող գործնեություն է, եւ այլն եւ այլն։ Զբաղվեք գործով։ Ուրեմն հերթական ընտրություններում գտան կուսակցություններ, գտան ցան կամ չեկտա, ուղի շարց կփակվի։ Այնտեղ ազգային լիդերը կառաջան, ամեն ընտրություն ինք առաջացնում է լիդեր, այնպես որ որևէ խնդիր չկա, շատ մտածեք դրա մասին, մտածեք ինչպես վերադառնում ենք մեր երկիրը։ Եվ մեր երկիրը վերաշինության, վերապոխման կարիք ունի։ Ուրեմն հիշեցեք նաև Չարենցին, հա, այստեղ պիտի գանգրահեր մանուկը քայլի։ Այդ գանգրահեր մանուկը հյուսիս չէր գնում, ոչ էլ գնում էր, նա Հայաստան էր գնում, գնում էր դեպի Մասիս և այլը։ Ուրեմն ստեղծություն ձեզ, հաջողություն ունեցեք, ոչ մի հյուպատոսարան, ոչ մի օտար դպրոց, և այլն և այլն։ Մենք պետություն ենք և մենք օրենքները պիտի կիրառենք ըստ մեր ճաշակի և մեր բաներ, և դա բնականաբար ժողովրդավարության ճամփեն է, որ Հայաստանը ինձ թվում է անդարձ վերցրել գնում է։ Ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն Հայաստանը կհաղթահարի բոլոր դժվարությունները և կլինի գրավիչ, ոչ թե ոսոխների համար, այլ կլինի գրավիչ, որ